Բարև ձեզ։ Դուք Ես Էլենի Հորակույրն եմ։ Հա, ես ձեզ հիշեցի։ Գիտեք, ճիշտ ասած ես ձեզ էի փնտրում։ Ինչ որ բան է պատահել։ Էլենի հետ բան է պատահել։ Դե ոնց ասեմ։ Մի կերպ ասեք, Էլենի հետ բան է պատահել, ինչի դասի չի գալիս Էլենը։ Գիտեք, անուն ավատացել, ուտարել են հիվանդանոց։ Անունով։ Ահ, Էլենի մայրը, հա, ի՞նչն է։ Գիտեք, սիրտն է, դա իր սիրտը վաղուց է ինչ վատ է, հիմա շատ ծերահեղ վիճակում է, ու բժիշկներն էլ վիրահատություն պետք է անեն։ Փաստորեն վիճակը ծանր է, հա։ Վայ աստված իմ, ես ինչ եմ անում, որ Էլենը իմանա, շատ վատ բան կստացվի, էլ չեմ ասում, որ անոն, երևի վիրահատության կարիք էլ չի լինի։ Չէ, դուք ինձ ամեն ինչ ասեք, հա, դուք կարող եք ինձ վստահել։ Գիտեք, ես ձևականություններ չեմ սիրում ու շատ պարզ մարդ եմ, ինչ կա երեսին ասում եմ, ու չեմ հասկանում, ինչ եք դուք այդքան Էլենին հետապնդում, բայց ինչ որ է, հիմա դրա ժամանակը չի։ Եթե դուք այդքան Էլենի մասին անհանգստանում եք, մտածում եմ, որ հիմա կարող եք օգնել։ Ասեք, ես լսում եմ։ Դե արդեն ասեցի, որ անոյին շտապ վիրահատություն է պետք, ու դու գիտեք, թե այդ վիրահատություն ինչ ծախսերի հետ է կապված, ես էլ այդքան չունեմ, թե չէ հաստատ։ Ես շատ լավ հասկացած եմ, անչափ շնորհակալ եմ, որ ինձ տեղեկացրիք, ես գիտեմ, թե ինչ գումարների մասին կարող է խոսքը լինել, ես անպայման կփորձեմ մի բան անել։ Բայց խնդրում եմ, էլի անոն թող չիմանա սրա մասին, թե չէ չգիտեմ, թե ինչ կլինի։ Հա, չէ, Անահիտը, չէ, իհարկե, ես անպայման մի բան կմտածեմ, իսկ որ հիվանդանոցում է։